Արավելագույնը, որ այդ վերձանումից, այդ մեկ ու գես ժամվա վերձանումից, որ իրենք կկարողանան ձեզ ներկայացնել հետևյալն է, ես ներկայացի քաղաքական պաղատրիչը, և ես պարոն Սարգսյանին ասացի, որ հաջորդ օրը ժամը 5-ին ես պիտի ներկայացնեմ, ես ներկայացրի իրեն, որ պիտի ներկայացնեմ, գաղտնիք չէ, պայմանավորվածությունների խախտում չէ. Բայց եթե հիմա այն բանից հետո, որ պարոն Սարգսյանը ասում է ինձ, որ մենք երկուսով ենք, ազատ խոսենք, ոչ մեկը չկա, որոշենք ինչպես ենք հանգուսալություն վերաբերում, ինչ որ մարդիկ, այո, ինչ որ մարդիկ ինձ սպառնում են հրագա, չփորձեմ, հենց հիմա, թող բացեմ ամբողջական ձայնագրությունը. Եթե պարոն Սարգսյանը ինձ սուտ խոսեց, որ մենք երկուսով ենք, և ուրիշ մարդ չգար այդտեղ, եթե ինքը սուտ խոսեց, և եթե գար ձայնագրություն, թող դան, դավայթ, դրեք, դրեք. Այնտեղ առավելագույնը, որ դուք կիմանաք այն է, որ շատ սիրալիր հարկալից հանդիպում է, որ հարկեցինք միմյանց հետաքրքրը, որ ես ասացի, որ ինքը չի հաղթել, բայց ունի հզոր մեծ ավան Արցախյան ազատամարտում, ինչպես որ ես ասել եմ հրապարակում, ես որ մասնավոր եմ խոսում իր հրապարակային, դա միևնույն բանն է, ես դարբեր օրակարգեր չունեմ, ես Մոսկվայում և Վաշինգտոնում և Եվրոպայում միևնույն բանն եմ ասում, և ձեզ եմ ասում միևնույն բան, որ իրեն ասացի, դուք շահեգանորեն դարբերվում եք շատ ու շատ այլ քաղաքական գործիչներից, և շնորհակալ եմ դրա համար, բայց դուք չեք հաղթել, դուք շամպայնը ժամանակի շուտ եք խմել, և դա ձեր իրավունքը չէ, և իրեն ներկայացրին մի քանի դարբերակներ, ինձ քննադատեցին նույնիսկ հրապարակում այդ վերջի դարբերակին, թե ոնց կարող դու ընդրված նախագահ լինես, բայց խորհրդարանական արտահերթ ուղղություններ առաջարկեց, բայց ես ուզեցի, և բոլոր տեսակետներից բոլոր քաղաքական իմ առաջարկները մերժվեցին. Ոչ իր կողմից, ոչ իմ կողմից չգար բաշտոն ստանցնելու, կոալիցիան կառավարություն ստեղծելու առաջարկ, ոչ մեկից, ոչ մյուսի կողմից. Իր կողմից կար առաջարկ, որ որպես հանրապետության թիվ երկու քաղաքական գործիչը, որ ես մերժեցի, դավայթ է Շարմազանով դուր այդ ձայնագրությունը. Ես մերժում եմ, որ ես թիվ երկուստ եմ, բայց անգամ թիվ առաջինը, ես շարքային քաղաքացի եմ. Ասաց, որ պիտի դու շարունակես 2017-18 թվականին որպես ընդդիմության ղեկավար տանես քո պայքարը. Ինձ պետ չէ 17-18-ին հայ ժողովուրդ և երիտասարդ սերունդը արդեն դիրանալու է մեր սահմանադրական իրավունքին։ Ես գնահատեցի մամուլի բացությունը համեմատած նախորդ իշխանությունների հետ, ասի շնորհակալություն, որ ձեզ հետ անգամ ձեզ հետ կապված միդիաները բացվել են իմ առջև, երախտագիտություն հայտնեցի, լավ բաներ ասեցի, բայց քաղաքական առումով շատ հստակ է գեղձված է ընտրությունը, համադարած գեղձիկ է, ընդրված չեք, շամպայն շուտ է խմել, և առաջարկեցի դարբերակներ, որ այս համազգային դափնամից դուրս գա, առաջը մերժվեց, բայց ինչպես ասացի, հրապարակա, ես պատրաստ եմ լսել որևէ այլ առաջարկ այս համազգային ճգնաժամը հաղթահարելու համար, հաղորդակցության իմ ուղիները բաց եմ բահում բոլորի հետ, այդ թվում նաև նրա հետ, ովքեր մինչև ապրիլի 9-ը դեֆակտո լինելու է մեր նախորդը, դեֆակտո մեր նախորդը, այնպես որ թող ինձ կամ Հայաստանի քաղաքացու թող չսպառնան, եթե եղավ, եթե պարոն Սարգսյանը սուտ խոսեց Շարմազանովի պատկերացմամբ, դա դան է ձայնագրությունը։ Պահանջում եմ, հիմա, ամբողջովին։